Վիվարոյում 2020 թվականին ընթարաջ 202 միլիոն դրամ 2020 մրցանակային տեղ։ Անվճար միացեք Christmas Chance Slot մրցաշարին։ Դարձեք 2020 հաղթողներից մեկը։ Գործում է աջող ջեքպոտ և 10% cashback։ Մանրամասները vbet.am կայքում։ Ես շարունակում եմ մերոնք շարքը Երուսաղեմի հայոց թաղամասից, մասնավորաբար այս պահին ես գտնում եմ ժառանգավորած վարժարանի մուտքի մոտ։ Այն ինչ մենք տեսնում ենք Երուսաղեմում հայոց հետքի հետ կապված, այդ բոլորի պահապանները էստեղ ուսանած և ուսանող տղաներն են, ովքեր դառնում են վարդապետներ, դառնում են սարկավակներ, և ուղիղ հաշվով մեր հոգևոր բանակն է էստեղ, հոգևոր զինվորները։ Մի օրինակ եմ ուզում պատմեմ, մի երկրի առանց անունը տալու մեր հարևան երկրներից մեկի նախագահ ժամանակին եկել էր էստեղ, տեսել հունաց պատրիարքին, հունաց կողմի, իսկ հույները այստեղ ևս բավականին կալվածքներ ունեն և հավատի պահապաններ են, ուրեմն դիմել էր խնդրանքով, որ թողեք մի անկյուն մենք էստեղ ունենանք, որպիսի մեր հոգևորականները աղոթեն մեր երկրի համար, ասում են ստացել է հունաց պատրիարքի լայն ժպիտը որպես պատասխան և ուրիշ ոչինչ, այսինքն տարբեր երկրներ շատ կուզենային էստեղ ունենային հոգևոր հզոր համայնք, ովքեր կաղոթեին Սուրբ հողերից իրենց պետության համար։ Մենք ունենք այդ համայնքը, և այս տղաները, ովքեր այս պատերի ներսում կրթություն են ստանում, դառնում հոգևորականներ, նաև մեր հավատքի պահապաններն են, և նրանք էստեղից աղոթում են հայոց համար։ Այսօր մենք փորձենք ձեզ ներկայացնել սկսած դասասենյակներից, ուսանողներից, մինչև տեսուչը, ով պատասխանատու է տեղի համար, կփորձենք ավելի մանրամասն իմանալ այս հաստատության նշանակության մասին հենց իրենից հայր Սուրբից։ Երիս ամենայն և ուղարս։ Երիս զամենայն։ Ըս երիս զամենայն։ Եվ առակեսըն հերկիրեն Հյուրիանց, Տիգրան հաջորդը։ Հիմա ես կխնդրեմ տաճատ վարդապետ Ծատուրյանին, ով ժառանգավորած վարժարանի տեսուչն է, որպիսի մեզ ներկայացնի ընդհանրապես ժառանգավորած վարժարան երևույթը, գուցե այս շենքը դարերի պատմություն չունենա, բայց այն դարերի պատմությունը և դարերով դուք էստեղ մեր սուրբ հայրերը պահել են ամեն հայկականը և իհարկե սրբավայրերը։ Համեցեք հայր Սուրբ։ Շնորհակալ եմ։ Երուսաղեմի ժառանգավորած վարժարանի և ընծայարանի այսօրը պատմելու կամ ներկայացնելու համար չեմ կարող չանդրադառնալ նրա հիմքի շատ կարճ համառոտ պատմությանը, և այսպիսով Երուսաղեմի ժառանգավորած վարժանը և ընծայարանը հիմնադրվել է դեռևս 1843 թվականին Ռամլեում Զաքարիա Կոպեցի պատրիարքի ջանքերով, և ընդամենը 2 տարի կամ 1.5 տարի հետո 1845-ին տեղափոխվել է Երուսաղեմ և այլևս մնացել ու հաստատվել է Երուսաղեմում։ Անցյալ տարի 175-ամյակն էր, և հիմա, այսինքն մեր վարժարան ունի 176 տարվա պատմություն։ Շենքը, որտեղ մենք հիմա գտնվում ենք, կառուցվել 1975 թվականին Ալեք Մարի Մանուկյան ընտանիքի նվիրատվությամբ Վազգեն առաջին կաթողիկոսի և Եղիշե պատրիարքի կահակալության այդ օրերին շրջանում, և գոյություն ունի մինչ օրս, և մենք աղոթում ենք և հույս ունենք, որ պետք է գոյություն ունենա միշտ, որովհետև, ինչպես դուք նշեցիք, այո, Երուսաղեմի ժառանգավորած վարժարանը և ընծայրանը պատրաստում է հոգևորականներ Երուսաղեմի հայոց պատրիարքության համար։ Այլ խոսքով, եթե բնութագրեմ, վարժարանը պատրիարքության սիրտն է, որովհետև առանց հոգևորականի դժվար է պատկերացնել հայոց պատրիարքությունը, և ինչպես նաև դուք նշեցիք, այո, մեր հոգևորականները Երուսաղեմի հայոց պատրիարքությունում պաշտպանում և պիտի պաշտպանեն մեր իրավունքները սրբատեղիներում, լինի սուրբարության տաճար, Սուրբ Աստվածամայր, Բեթղեհեմ և ամենուր, որտեղ որ ունենք մենք իրավունքներ, որտեղ այո օտարները գալիս են, և այն օտարները, ովքեր որ երբևէ չեն եղել Հայաստանում, առաջին անգամ Երուսաղեմում լինելով և այցելելով այս սրբատեղիները, գաղափար են ունենում, պատկերացում են ունենում հայ ժողովրդի, Հայաստան աշխարհի մասին,
եւ զարմանքով, հիացմունքով, իմանալով առաջին քրիստոնյա ազգի պատմություն եւ այստեղ իրավունքները, վերադառնում են իրենց երկրներ։ Այսու մի հարց պիտի տամ։ Այսպես էլի կան հայտարարություններ կամ հայտարարողներ կամ այսպես պարապ խոսացողներ, ասում են լավ, ինչ գործ ունեն Երուսաղեմը, փակ եկեք տուն էլի։ Այսպիսի մտքեր արտահայտողների պակաս էլ չունենք, մեր ինչին է պետք, մեր ինչին է պետք։ Երուսաղեմում հայերը 2000 եւ ավելի տարի գոյություն ունեն։ Եվ եթե այդ տրամաբանության մոտենանք, այո, կարելի է փակել եւ վերադառնալ տուն ասելով Հայաստան, սակայն հիմա տեսեք Սուրբ Հարության տաճարում, պարզ օրինակը վերցնենք Սուրբ Հարության տաճարում, մեր տիրոջ գերեզմանը հավասարապես, իրավունքի մասին եթե խոսում ենք, հավասարապես բաշխված է 3 եկեղեցների միջև՝ կաթոլիկ, հույն եւ հայ եկեղեցու միջև է բաժանված իրավունքները։ Եվ եթե մենք 2000 տարի Քրիստոսի գերեզմանի վրա ամեն գիշեր պատարակ ենք մատուցում, պատարակ մատուցելիս մենք աղոթում ենք եւ այստեղ եւ աշխարի որևէ ծայրում ապրող հայի համար, հայ պետականության համար, հայ եկեղեցու համար, մեր ազգի համար, հոգևորականի պարտականությունը, ծառայությունը, առաքելությունը հենց դրա մեջ է։ Աղոթել, որպեսի ժողովուրդը, ազգը, պետությունը, եկեղեցին միշտ անսասան մնա եւ հավետ մնա։ Եթե մենք դադարենք, չգիտեմ, մեկ օր, մեկ ժամ աղոթել, ապա հոգևորականի առաքելությունը պիտի վերջանա։ Իր առաքելություն աղոթելու մեջ է։ Իր առաքելությունը ժողովուրդ եւ Աստված միացնելու, կապը խնդրելու Աստծուն, որպեսզի Աստված միշտ իր բարի հայացքը այս ժողովրդի վրա լինի, որպեսզի Աստված ամուր պահի, անսասան պահի, չարից, փորձանքից, թշնամիներից հեռու պահի։ Մենք որպես հավատացյալ, մենք որպես քրիստոնյա դրան ենք հավատում եւ չենք կարող ասել, որ մեր ինչինը պետք։ Այսինքն Երուսաղեմում մեր իրավունքները մենք փորձում ենք ամեն կերպ պաշտպանել մեր հավատքի, մեր ունեցած հավատքի եւ մեր ունեցած հայրենիքի հանդեպ մեր ունեցած պարտքի զգացումից ելնելով։ Այսօր լավ ժամանակները փոխվել են եւ այդ հոգեոր զինվորները, մեր ապագա վարդապետները, եկեղեցականները, պարզապես ծառայողները հեշտ են այսօր, հեշտ ունեք այդ դասարանները, տեսանք, որ այստեղ երեխեք կան ուսանում են, այսինքն հեշտ է տրվում եւ արդյոք ունենք խնդիրներ, վերջի վերջո եթե Հայաստանից են գալիս, նրանք զինվորացու են, վաղը պիտի ծառայեն, ինչ եք անում այս դեպքում, այստեղ էլ ծառայողի կարիք կա, շատ ոչ պակաս քան առաջնագծում, սա իրոք առաջնագիծ է։ Այո, ճիշտ նկատեցիք, Հայաստանից շեշտելով աշակերտների մասին, որովհետև այս պահին մեր ուսանողների մեծ մասը Հայաստանից է, ունենք միայն մեկ ուսանող Վրաստանից, մեկ ուսանող Ամերիկայի Միացյալ Նահանգներից, մեկ ուսանող Աբխազիայից եւ երկու ուսանող Ռուսաստանից։ Ուրեմն մեծ մասը Հայաստանից է եւ բանակում ծառայության հետ կապված մենք այո խնդիր ունենք, սակայն փառք Աստծո, այս տարի մեր եւ հայրենի իշխանությունների հետ, Հայաստանի կրթության եւ պաշտպանության նախարարությունների հետ փորձեցինք եւ դեռ փորձում ենք մշակել մի օրակարգ, որպեսի օրենքի դաշտում եւ օրենքի ուժով կարողանանք կարգավորել այդ խնդիրը այստեղ, քանի որ եթե մենք խոսում ենք բանակում ծառայության մասին, եկեք դրա կողքին նաեւ միշտ հիշենք ու չմոռանանք, որ այստեղ մի այլ սահման է գործում ծառայության կամ պաշտպանության, որի հետ մենք ուզենք թե չուզենք պետք է առնչվենք ամեն օր եւ առնչվում ենք ամեն օր։ Ինչքան էլ որ մենք խոսում ենք մեր քույր եկեղեցների մասին, լինի կաթոլիկ կամ հույն ուղափառ, ղպտի եւ ասորի, որոնք մեզ հետ միասին էստեղ մենք շփվում ենք իրար հետ ամեն օր, սակայն կան դժվարություններ, կան խնդիրներ, մենք ապրում ենք, ինչքան էլ որ ասենք Սուրբ Երուսաղեմ քաղաքում, որը մենք Սուրբ Երկիր ենք անվանում, Սուրբ Հավ ենք անվանում, Խաղաղության քաղաք,
խաղաղության քաղաք, որը երբևէ խաղաղություն չի տեսել իր ողջ պատմության մեջ, եւ այստեղ մենք այո դարձյալ առնչվում ենք ամենօրյա, եթե չասեմ կռիվների, բայց գոնե այդ կամի պայքար, որը մեր ուսանողները ամեն օր տանում են հանուն եկեղեցու, հանուն ազգի։ Եվ եթե մենք չկարողանանք խնդիրը վերջնական լուծել իրենց բանակում, իրենց ծառայության, մենք այստեղ մեծ իրավունքներ կկորցնենք։ Բայց ինչպես ասացի, Հայաստանի կրթության և պաշտպանության նախարարությունների հետ միասին իրենք բավականին մեծ օգտակարություն ունեցան, որովհետև այս տարի մարտ ամսին այցելեցին և կրթության և պաշտպանության նախարարությունների, այսինքն պաշտպանության փոխնախարարը, կրթության նախարարը և ազգային ժողովի անվտանգության հարցերի հանձնաժողովի ժողովի նախագահը և կրթության մշակույթի հարցերի հանձնաժողովի ժողովի նախագահը, և դրանց հետո մեկ այց առանձին այց ունեցավ նաև պարոն Հարությունյանը, կրթության նախարար, կրթության մշակույթի սպորտի նախարարը, և իրենք փորձում են օգտակար լինել, որտեվ եկան, տեսան և ամբողջապես այստեղ արդեն իրենք որպես ականատես, իրենք ամբողջապես պատկերացրեցին խնդիրը։ Խնդիրը շատ մեծ է, փոքր չէ, և մեկ օրվա հարց չէ անմիջապես լուծելու, բայց տեսնում ենք այն ջանքերը, որոնք իրենք փորձում են այս խնդիրը վերջնական լուծման բերել։ Բարի հայր, սուրբ շնորհակալություն։ Հիմա տեսեք, քիչ առաջ ասացինք, ես ուզում եմ դրանից սկսենք և հետո կամփոփենք երևի մեր զրույցը, որ խաղաղության քաղաքը, որ կոչվում է խաղաղության քաղաք, Երուսաղեմ, հա, այդպես էլ խաղաղություն չտեսավ, այդքան աղոթում ենք, այդքան սրբատեղիններ կան, այդ սրբատեղիների կռիվը անընդհատ կա։ Վերջերս մենք էստեղ էինք նաև երկու օր առաջ, հա, նորից մեր ուսանողներին, այո, այսպես ասած ճանապարհին փորձել էին անցնել, նրանք հարվածել էին, մերոնք էին ծծել, այսպես ամեն օրյա։ Ինչու այդպես, ինչ եք կարծում, ինչու է այդպես, լավ հասկացանք երեք կրոնների մայրաքաղաքը, հասկացանք, որ բոլորն ուզում են, բայց գոնե կրոնավորները պիտի այդ կռիվը չանեն, ասենք, չգիտեմ արաբները, չգիտեմ մյուսները, ինչ պիտի լինի սրա վերջը, ըստ ձեզ։ Եթե անկյաս լինեմ, մենք միշտ հանդուրժող ենք, մեր ազգի մեջ հանդուրժողականությունը, ուրիշների հանդեպ անկեղծությունը, ազնվությունը, բարությունը, սա ես է, որ պիտի ասեմ, սա մեր ազգի ողջ պատմությունն է ցույց տալիս, մենք միշտ հանդուրժող ենք, բայց նաև Սասունցի Դավթի կերպարը բերելով, նաև Դավթի պես ըմբոստացող ենք։ Այո, որքան էլ ասենք, որ մենք քրիստոնյա ենք, որքան էլ ասենք, որ մենք պիտի ներողամիտ լինենք, բայց չի կարելի հանդուրժել այն ամենը, ինչ որ կատարվում է ոչ թե անհատիտ հանդեպ, այլ քո ինչ որ արվում է քո հանդեպ, դու դա վերցնում ես, և դա այդպես է, որպես հայի հանդեպ, որպես քրիստոնյայի հանդեպ կատարված արարք։ Եվ սա է, որ մենք չենք կարողանում հանդուրժել, և կարծում եմ, որ պետք էլ չէ հանդուրժել, քանի որ նման վերաբերմունքը, եթե լինում է տարբեր ազգերի կամ եկեղեցների կողմից, 2000 տարվա այս ողջ պատմության ընթացքում, եթե միշտ հանդուրժեին, ապա մենք այսօր ոչ Երուսաղեմ կունենայինք, ոչ Սուրբ Հակոբ կունենայինք, ոչ գերեզմանը տիրոջ, գերեզմանի վրա պատարակելու իրավունքը կունենայինք, ինչպես անցյալում են կորցրել շատ ու շատ սրբատեղիներ, այսօր մենք որևէ բան այստեղ չենք ունենա և կգայինք միայն հյուրի կարգավիճակով, ինչպես մնացած բոլոր ազգերն են անում, կգայինք և մեզ մեկ րոպեով միայն կթողնեին մտնելու, մեկ րոպեն շատ եմ ասում, 10 վայրկյան կթողնեին մեզ մտնելու Քրիստոսի գերեզմանը համբուրելու, 10 վայրկյան աղոթելու և անմիջապես մեզ ընդդեղից իրենք դուրս կհանային։ Եվ դրա համար, որպեսի այստեղ ազգի իրավունքը, եկեղեցու իրավունքը շարունակվի և գոյատևի, մեզ պետք են, և մենք հենց դրա վրա ենք աշխատում, որպեսի մեր ուսանողները, վաղվա վարդապետները, եպիսկոպոսները, պատրիարքները, վարժարանը իրենց նվիրյալ հայրենասեր և աստվածասեր ոգևորականներ պատրաստի։ Մեր ամբողջ առաքելություն դրա մեջ է, մեր նպատակը դրա մեջ է, վարժարանից հանել նվիրյալներ, որոնք իրենց հավատքով
իրենց հայրենասիրությամբ, ազգասիրությամբ, աստվածասիրությամբ պիտի կարողանան պաշտպանել եւ իրենց, եւ եկեղեցին, եւ ազգը, պետությունը։ Այսօր մի քանի բառով կուզեի իրոք ներկայացնել նաեւ սաների առօրյան։ Ինչ են անում իրենց առօրյան, ինչպես են սնունդը, ապրելակերպը։ Սիրով, Երուսաղեմի ժառանգավորած վարժարան ընդունում ենք 14 եւ 15 տարեկան հայ պատանիների մկրտված վարդադիր, բնականաբար, իհարկե ծնողների համաձայնությամբ Հայաստանում մեր Գևորգյան ճեմարանում ենք քնությունները իրենց ընդունելության քնությունները վերցնում, եւ դրանից հետո արդեն ամբողջ իրենց ճանապարհածախսը Հայաստանից Երուսաղեմ, այստեղ սնունդը, հագուստը, ամեն ինչով ապահովում է Երուսաղեմի հայոց պատրիարքությունը։ Ներողություն։ Այսինքն դուք ինքներդ ընտրում եք այնտեղ Հայաստանում կամ որևէ տեղ աշխարհի որևէ ծայրում ուսանողի ընդունում քննություններ դուք, ոչ թե ասենք դպրոցի կամ որևէ մեկի քննաթերթիկով, դուք ինքներդ ճշտում գիտելիքները եւ նոր ուրեմն համարում, որ կարող է ձեր մոտ։ Այո, այո։ Նախ ուրեմն լավ է, որ քննության մասին այսպես դուք ակնարկեցիք, քանի որ դրան պետք է անդրադառնալ, դիմորդները հանձնում են քննություններ հայոց լեզու, գրականություն եւ պատմություն առարկաներից գրավոր, նաեւ երաժշտությունից, որովհետեւ փորձում ենք իրենցից պարզապես կարող են երգել եւ հոգեվոր երգեր, եւ ոչ հոգեվոր երգեր, ժողովրդական, ազգային երգեր, հայրենասիրական երգեր, ստուգելու իրենց զայնային տվյալները։ Այդ դրանից հետո ամբողջական ընդունված չի համարվում ուսանողը, որտեվ մեկ հատ էլ բժշկական քննությանն է անցնում, բժշկական քննությունից հետո նոր, եթե ամբողջապես առողջ է, նոր ինքը համարվում է վարժանի ուսանող։ Լավ, գանք կենցաղին իրենց։ Գալով կենցաղին, ի տարբերություն մյուս հոգևոր կրթոջախների, Երուսաղեմի ժառանգավորած վարժանը եւ ընծայրանը ավելի հագեցած է ծեսով, ուսանողները մեր արտանում են առավոտյան ժամը 6-ին, որովհետեւ գիշերային ժամերգությունը սկսվում է 6:30 առավոտյան։ Գիշերային ժամերգություն, դրանից հետո արդեն գալիս ենք նախաճաշի, որից հետո պատրաստվում են դասերի։ Ամեն օր 6 ժամ դասեր, դասերից հետո շատ կարճ հանգիստ, եւ դրանից հետո գնում ենք երեկոյան ժամերգություն, դու դա արդեն սերտողություն, սերտողությունից հետո ոմանք պատրաստվում են կամ ֆուտբոլային, այսպես մրցումներ ունենք, խաղեր ունենք, իսկ ովքեր որ արդեն ուզում են մարզանքով զբաղվել, մարզասրահում դրանով են զբաղվում երեկոյան ժամերին, բայց ամենածանր օրերը ուրբաթ, շաբաթ եւ կիրակի օրերն են, որովհետեւ բացի առավոտյան երեկոյան ժամերգություններից ուրբաթ երեկոյան եւ շաբաթ երեկոյան եւ կիրակի երեկոյան ունենք թափորներ, որոնք Սուրբ Փարության տաճարում են լինում, դա դարձյալ իրավունք է, օրինակի համար հունի եկեղեցին չունի թափորանելու իրավունք, ունենք մենք եւ կաթոլիկները, բացի ուրեմն թափորներից, գիշերային եւ առավոտյան ժամերգությանը կից լինում է նաեւ պատարակ, ուրեմն ծեսով շատ հագեցած են օրերն անցնում էր ուսանողների առօրյան ընդհանրապես, բացի դրանից արդեն իրենք ունենք այնտեղ դաշնամուրի առանձին դասեր, ովքեր որ ուզում են դաշնամուր նվագել, սովորել, լեզուները փառք Աստծո ուսանողների մեջ անգլերեն, եբրայերեն եւ արաբերեն սովորողների ցանկությունը, այսինքն ովքեր որ ցանկանում են այս երեք լեզուներով ավելի լեզուների մեջ ավելի շատ խորանալ, գնալով մեծանում է այդ ցանկությունը, եւ անգլերեն, եւ արաբերեն, եւ եբրայերեն սովորելու, եւ զբաղված են կամ իրենց դասերով, ինչպես ասացի, կամ եկեղեցու մեր ժամերգություններին, պատարակներին, թափորներին մասնակցելով, եւ բնականաբար իրենց հաջորդ օրվա դասերին պատրաստվելով։ Չեն հասցնում ձանձրանալ։ Չէ, չենք։ Եվ իրենք չեն հասցնում։ Եվ մեկ հարց էլ, խափեություն, դնենք դրա անունը, ասենք մարդիկ եկան, այ տեսեք բանակի խնդիր կա, բան խուսափեն, պրծնեն բանակից եւ վերջանա։ Այսինքն գան այդ տարիները այդ ժամկետը այստեղ օգտագործեն, բանակից ազատվեն ու այստեղից էլ գնան։ Լինում են նման դեպքեր։ Ուրեմն եւ ինչա սահմանված, որ այդ կարգը այդպեսին չլինի։ Վարժանում ուսման տևողությունը 7 տարի է։ 4 տարի սովորում են վարժարանում, 3 տարի ընծայրանում, այսինքն ընծայրան համարվում է ավարտական 3 տարին։ Չգիտեմ, նախկինում մոտով ես 2 տարի է, որ տեսուչ եմ այստեղ նշանակված, նախկինում նման դեպքեր եղել են թե չէ,
որ կան հետո ավարտեն, վերջացնեն ու այստեղ չմնան, այլ գնան բանակից խուսափելու պատրվակով այստեղ լինեն, բայց թիվը այդքան էլ մեծ չէ վարժարան եկողների։ Մենք ամեն տարի ընդունում ենք 10-ից 15 հոգի։ Եվ Երուսաղեմի վարժանի մասին կարծես թե Հայաստանում շատ տարածված չի, տեղեկություն շատ եւ գյուղական կամ քաղաքի համայնքներում կամ ծուխերում ավելի շատ տեղեկություններ չունեն։ Տեղեկություններ ունեն այն հոգևորականները, որոնք որ ուխտավորաբար իրենց ծուխերից ուխտավորներ են բերում այստեղ, այն նրանք տեղեկացված են։ Մեծ մասը կարծում եմ տեղեկացված չի Երուսաղեմի ժառանգավորած վարժանի մասին, շատ բաներ իրենց հայտնի չեն, դրա համար էլ երևի թե չեն կարողանում իրենց ծուխերում, եկեղեցներում սրա մասին շատ խոսել, որպեսզի կարողանանք այնտեղից աշակերտ դիմորդներ հավաքել այս միասնում քնության համար, իրենց Երուսաղեմ բերելու համար։ Բայց եթե որևէ մեկը բանակից խուսափելու պատրվակով այստեղ հայտնվի եւ հետո այստեղից թողնի, մենք դրանից հետո անմիջապես պաշտպանության նախարարությանը պետք է տեղյակ պահենք, որ այս ուսանողը այլևս մեր ուսանողը չէ։ Եթե իրեն արդեն ժամկետ էր տրված մինչև այս տարին, որ ինքը պետք է սովորեր եւ ավարտեր, օրինակ համար վարժարանը, որտեղ մինչև վարժանի ավարտը այստեղից բանակ չեն տանում, քան որ վարժանը համարվում է միջին մասնագիտական կրթություն ապահովող հաստատություն։ Իսկ այս տարի օրենքով ընդունվեց, որ միջին մասնագիտական կրթություն ապահովող հաստատություններում սովորող ուսանողները ազատվում են բանակից մինչև իրենց ուսման ավարտը։ Բարի, այսինքն մեխանիզմները կա։ Մեխանիզմները կան, այո։ Շնորհակալություն այսօր։ Ես շնորհակալ եմ։ Օգնական։ Այո, մենք տերնենք մեր ժառանգության եւ մենք ամեն աշխարհական, ամեն քաղաքացի ասում է, այ Երուսաղեմում այս ունենք, այն ունենք, բայց պահապանները հայր սուրբերն են եւ նրանք տանում են մեր համար եւ աղոթում են մեր երկրի համար։ Կհանդիպենք։